Աստղիկ Սողոմոնյանը Երևան էր եկել գործով ու Եվրատեսիլին մասնակցելու համար։ Լաչինի միջանցքի փակումից հետո բազմաթիվ արցախցիների պես Երևանում մնացել է անորոշության ու սպասման մեջ։ Ինձ հետ բերել էի Արցախի դրոշը, որպեսզի միջազգային մրցության մեջ ես այնտեղ Արցախի դրոշը ծածանեի, եւ ով իմանար, որ այսօր ինձ ավելի շատ այն պետք կգար դեսպանատների մոտ ակցիաներ կազմակերպելու համար եւ ոչ թե Եվրատեսիլում։ Այս օրերին ակցիաների է մասնակցում դեսպանատների մոտ Մակի Գրասենյակի դիմաց։ Ակնկալիքները շատ չեն։ Պատմությունում ես ցույց է տվել, որ ոչ մի երկիր, ոչ մի կառույց մեզ երբեք չի օգնի։ Հայը միշտ մենակ է եղել իր հոգսերի հետ, իր ճշտամու հետ միշտ մենակ է եղել։ Բայց փորձում ենք հույս ունենալ, որ քաղաքակիրթ աշխարհը չի փորձի գույր ձևանալ, կփորձի մի բան անել, բայց դեռևս հատուկ արձագանք չկա։ Ինչ են ուզում մեզնից ադրբեջանցիները, տարակուսում է ուսուցչուհին։ Նրանք ինձ թվում է ուզում են մեզ վախի մեջ պահեն, որպեսզի Արցախցին վախենա, հիասթափի ու դուրս գա Արցախից։ Նրանք մեր հողն են ուզում, մեր հայրենիքն են ուզում, բայց մենք չենք թողնի մեր հողը, մենք չենք հանձնվի։ Արցախցին այսօր ավելի ամուր է, ու ինչ միջոցառում են նրանք իրականացնեն, դրանից մենք էլ ավելի ենք ուժեղանում։ Արցախում ընտանիքն է, ամեն ժամ են կապի մեջ։ Նրանք Աստղիկից են նորություն սպասում, Աստղիկն իրենցից։ Սա էլ է մեր հայրենիքը, բայց այստեղ ես ոնց որ կտրված լինեմ իմ հողից։ Չգիտեմ, այնտեղ ոնց որ ձուկը ջուրում, ինչպես են ասում։ Այնտեղ ես գիտեմ, որ ես տանն եմ, այնտեղ իմն է ամեն ինչ։ Բնությունը, հողը մեզ էներգիա է տալիս։ Աշխարհին Աստղիկի ուղերձը մեկն է, որ ճնշում գործադրեն Ադրբեջանի վրա կյանքի ճանապարհը բացելու համար։ Հրաշքով սպասում եմ, որ ժամ առաջ կբացվի ճանապարհը ու ես անհապաղ կշտապեմ իմ ծննդավայր։ Դե իհարկե, եթե ճանաչեն Արցախի անկախությունը, դա իրոք հիանալի կլիներ։ Գուցե մի շարք խնդիրների լուծում կտար, որովհետև այս վիճակը ինձ թվում է շարունակվելու է, պետք է մի լուծում լինի, թե չէ հնարավոր չէ ամիսը մենք ճանապարհ փակել կամ ինչ-որ այլ սադրանքների դիմել, անընդհատ կրակոցներ է լինում սահմանին, պետք է վերջնական լուծում ստանա այս հարցը։ Ընկերների հետ ուսումնասիրել են ու պարզել, ճանապարհ փակողներն ամենևին էլ էկոակտիվիստ չեն։ Նրանք զինծառայողներ են կամ տարբեր ակտիվիստներ են, անգամ նկարներով մերոնք լավ ուսումնասիրել են կային բնակամորթուց վերարկուներ հակած իբր բնապահպաններ են կամ վիդեոտեսանյութեր կան, որ ահավնեին սպանում են գոշկայլերի նշաններով կան, ինչպես գիտենք, իսկ եվրոպական երկրներում գոշկայլերի նշանը արգելված է։ Հայաստանում ճանապարհի բացմանը 1100 մարդ է սպասում։ Սերժիկ Մուսայելյանը Վրաստանում առաջին տեղը գրաված Պարի խումբ էր հասցնում Արցախ, բայց Ստեփանակերտ այդպես էլ չհասավ։ Գորիսում են, պայմաններից գոհ են, բայց երեխաները ծնողներին շատ են կարոտել։ Ընդհանուր լավ են, գալիս են, բաներ են կազմակերպում քաղաքապետարանից, երեխեքին ուրախացնում են, հստակ էլի շատ լավ, բացի ուղղակի ծնողի կարոտությունն է իրանց։ Տուն չի կարողացել հասնել նաև Միրզոյան Արմենի ընտանիքը, նրա ու մյուսների մտքով էլ չի անցնում լքել հայրենի հողը։ Որ մնա Թուրքին, Թուրքը ամեն ինչ ա ուզում, համ Ղարաբաղն ա ուզում, համ Հայաստանն ա ուզում, ամեն ինչն ա ուզում, ասմասավ են նա, բայց դե ո՞վ է Թուրքի ազատին լսի։ Մտածում եք Արցախից դուրս գալու մասին։ Ոչ, ես Արցախում ծնվել եմ, Արցախում ապրում եմ մինչև այսօր ու ուզում եմ ապրեմ։ Ես նպատակ չունեմ ապշի Արցախից դուրս գալու համար, սկի չեմ էլ մտածել։ Սպասում են, որ նորից հետ են դառնալու, տենց չկա էլ է, որ մեկ ասի ես հետ են դառնում կամ գնում են, չգիտեմ, սա ապրելու տեղ չի, չէ, սաղ էլ մի մարդու պես, սաղ նստած, սպասում են։ Երևանում ու Գորիսի հյուրանոցներում անժամկետ ապաստանած արցախցիները րոպե առաջ տուն հասնել են ուզում, շունչները պահած սպասում են լավ լուրի։ Իզաբելա Հովանիսյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։